Լիպարիտ Դրմեյանը քաշվեց, ամփոփենք, քանի սեկտը չեն փակել, ինչև է։ Շատ լավ գաղափար է միջանոց, չենք մտածել դրանից։ Մենք ենք փորը տալիս էլի բոլորին հերթով։ Քանի որ ընդդիմությունը, մասնավորապես Հայաստան դաշինքը, օրինակ, Աղվան Վարդանյանի շատ սկզբունքային քայլերի շնորհիվ փաստացի, կարելի ասել, զրկվեց այն բարոյական իրավունքից, որ կարող է ձեզ մեղադրել անսկզբունքայնության, խոստումները չկատարելու, նախկինում մի բան ասելու, հետո ուրիշ բան անելու մեջ, այդ սուրբ գործերի մնաց մեր վրա, հիմա ես հիշեցնեմ երկու դրվագ։ Հենց հիմա կառավարության դիմաց վարորդական իրավունքի զրկվածները հիշեցնում են, որ դուք ընտրություններից առաջ իրենց խոստանում եք վերականգնել իրենց վարորդական իրավունքները, հավանաբար այդ խոստման շնորհիվ էր գնացել երևի շատերը ձեզ ձայն են տվել ու չեք կատարել ձեր խոստումը։ Երկրորդ վերջին 1 տարվա կատարվածքով օրինակ եթե ասենք վիճակագրություն չեմ անել, բայց բազմաթիվ դեպքեր ենք լսել բանակում, խաղաղ պայմաններում, խաղաղության հաստատված պայմաններում զոհերի սպանությունների մասով։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ երբ որ դուք լրագրող եք, մի այսպիսի հոդված եք գրել, ինչը շատ շոշափվեց, քննադատվեց, դուք այսպես սեմացնում եք Վազգեն Սարգսյանի ղեկավարած բանակի դերը ու գրել եք, որ բանակը նվեր մատուցեց զինվորների մայրերին, զինվորների դիերը, իրենց զավակների դիերը նախատնական նվեր էին մայրերին։ Ես չգիտեմ դուք հիմա նորից այդպեսի բան ձեզ թույլ տայ գրել թե ոչ, բայց հիմա կարող ենք նույնը ասել, որ ձեր եւ Սուրեն Պապիկյանի ղեկավարած բանակը պարբերաբար նվեր է մատուցում զինվորների մայրերին, ցավալիորեն այդ զինվորների դիերի տեսքով։ Ընդ որում այդ զինվորների հարազատների շատերը ձեզ են ձայն տվել, կան այդպիսիք, որոնք ձեզ են ձայն տվել եւ այդ հույսով, որ խաղաղությունը հաստատվել, իրենց զավակներին ուղարկել են ձեր ղեկավարած բանակ։ Մի բան էլ տնտեսության մասով էլի այստեղ բողոքի ակցիա են անում, չգիտեմ, Արարատսեմենտներ, Ծառուկյանի մյուս բիզնեսների աշխատակիցները։ Դուք ասում եք պետականացրինք, բայց հանրային ընկալման մեջ ասում եմ, որ դուք խլեցիք Սամվել Կարապետյանից հեծը, Գագիկ Ծառուկյանից խլեցիք Արարատսեմենտը, Մուլտիվելնեսը, որտեղ Տիգրան Ավինյանների դեպ Պարապում եւ Վահագն Ալեքսանյանը, էլի այլ բիզնեսներ եւ փակեցիք փաստացի 10,000-ից ավել աշխատատեղ։ Հիմա դուք պետության, ժողովրդի ու տնտեսության դեմ եք գործում, թե իրենց օգտին եք գործում։ 10,000-ից ավել մարդ այս պահին մի վարքան էլ Տիկին Բաղդասարյան, 10,000-ից ավել չի թողնում խոսանք, դեմոկրատիան Տիկին Բաղդասարյանը կգնա եւ այստեղ կհաստատենք, հուսանք չենք ասի, միջև չկա հետինը չհիշվի առաջինը։ 10,000-ից ավել մարդ այս պահին փաստացի անգործ է։ Մարդիկ ասում են, որ լավ դուք Ծառուկյանից եւ նրա հարուստներից վրեժ լուծեցիք, Ծառուկյանին նստեցրիք, կառույցի գլուխը կերակ, մեզանից ինչ եք ուզում։ Մենք, ընդ որում էլի շատերը առանց մոլի շատ աշխատակիցներ ձեր համար ճամփա են փակել, այսքանից հետո էլի ձեզ ձայն են տվել, պես վերջին ընտրություններին։ Այդ մարդիկ ինչ մեղք ունեն, որ այդ մարդկանց թողել եք դուրսը։ Ինչ են ուզում անեն։ Ծառուկյանի այդ հարցերը ձեր անձնական վրեժը հասկացան։ Մարդիկ այդպես են անցալում, որովհետեւ իրավական գործընթաց դրա տակ չեն տեսնում։ Զինվորների մայրերի մասով այո կարող ենք այդպես ասել, որովհետև փաստը դա է, եւ դա շատ ցավալի փաստ է։ Ցավալի, այո, դա ցավալի իրողություն է, որ մենք ամեն անգամ նման դեպքի հետ բարձա, որ շատ ծանր ապրումներ ենք ունենում, բայց փաստը դա է, բայց ես ուզում եմ ձեզ բազմաթիվ այլ օրինակներ բերեմ, ոչ թե արդարացնելու համար, այլ երեք էլ ասացի, մենք խնդիրները պետք է հասկանանք խորությամբ։ Մենք դեպքեր ունենք, երբ որ մարդիկ ժամանակին պատերազմից խուսափել են, պատերազմից խուսափելու համար բանակ չեն գնացել այլ ճանապարհներով, տարբեր մեթոդներով, հետո իրենց բակում սպանվել են։ Մի քրեական բանի ժամանակ, քրեական միջադեպի ժամանակ։ Այսինքն խնդիրները խորքային են, խնդիրն է նա, որ մենք պետք է հասկանանք, այսօր քննարկում ենք օրինակ կառավարության նիստում, կարա կապը ձեզ այդ քննարան բանական չտվա, բայց ընդհանրապես քրեական ենթամշակույթի դեմ պայքարը, ընդհանրապես գիտեք, մեր բանակում ինչ են զինվորները ինքնասպանություն գործում։ Երեք հիմնական պատճառ կա։ Պատճառներից մեկը խաղադրույթներ կատարել, պարտքերի տակ ընկնել եւ պարտքը չկարողանալ փակել։ Մենք դե յուրե միջոցներ ենք ձեռնարկել, որ նաև արգելվի ծառայության մեջ գտնվողներին, բայց այդ համակարգը դեր ներդրման մեջ է, բայց ես ձեզ ասեմ նաև, որ այս սրա մասին ես գիտեմ Կոշի գաղութում գտնված լինելու ժամանակաշրջանից պարտադիր չի, որ դու քո հեռախոսով
բան անես, խաղադրույք կատարես, կան բաներ, ստվերային դիլերներ, որոնք հեռախոսով խոսքի վրա խաղադրույքներ կատարում են, հետո բան են անում։ Այսինքն նույնիսկ եթե հեռախոս չլինի, խաղադրույքը հետո եթե հաղթել ես, քո հաղթածը տալիս են, բայց եթե պարտվել ես, հազար ներողություն այդ բառի համար, ստանում են բոլոր հնարավոր միջոցներով։ Ինքնասպանության պատճառներից մեկը սա է։ Երկրորդը ընտանեկան կամ անձնական խնդիրները, որ քաղաքացիական կյանքում իրանց ինչ հարաբերություններում խնդիրներ են առաջանում եւ դրանք, այսինքն ես ասում եմ, ինչ որ ուսումնասիրությունները, զեկույցները ծանոթալով։ Երրորդը կապված է մի շատ կոնկրետ իրավիճակի հետ։ Մարտական բանում, դիրքում հերթապահության, քո ժամապահության ընթացքում քնելը մարտական հերթապահության ժամանակ մարտական դիրքում քնողների նկատմամբ ես այս վերջերս մի ռեպը երգ կա երգի հայաստանյան ռեպերի երգի մեջ sense նախադասություն կա, որ ես ասում եմ ինքը խոսում է իր մասին, ասում եմ ես դիրքում քնող չեմ եղել։ Որ կողքից լսող կասի դիրքում քնող, այս ինչ նախադասություն է, դիրքում քնող չեմ եղել։ Չքրական հիմա դիրքը հետեւյալն է, որ ասում եմ դու դիրքը պահում ես, մյուսները հանգստանում են քնում են։ Եթե դիրքապահը քնելա, շագմա վտանգի տակ է դրել մյուսների կյանքը եւ ով որ արձանագրվում է որ դիրքի ժամանակ քնելա, իր նկատմամբ զինվորները դա քրեական ենթամշակութա թե այս դեպքում անվտանգային ինչ որ գեր ճնշում է, արհամարանքի եւ մեկուսացման են ենթարկում եւ դիրքից իջնելուց հետո տեղի ունենում որոշակի բան մեկուսացում, գղզիացում եւ այլն հոգեբանական ճնշում եւ այլն եւ այսպես շարունակ։ Այս երեքն են բանակում ինքնասպանությունների հիմնական պատճառը։ Եվ ուզում եմ ասել, որ անձնական, այդ որ ասում են քրեական ենթամշակույթ, տեսեք, շատ դեպքերում մենք վերնագիրը դնում ենք, տենց ասում ենք քրեական, չենք խորանում, դա ինչ նշանակում գործնականում հասկանում եք։ Բանակում 85-90% ինքնասպանությունների դեպքերը կապված են այս 3 իրավիճակների հետ։ Ես ունեմ այդ մեղքը, բանակի ղեկավարության վրա պետք չգցել։ Ես ունեմ այդ մեղքը, որ մինչև հիմա այս խնդրի լուծումը չենք գտել մենք։ Եվ այս է պատճառը, որ մենք մեր ծրագրերում քրեական ենթամշակույթի մասին ենք գրում ենք աշակերտների ֆիզիկական եւ դպրոցներից սկսած ֆիզիկական եւ հոգեբանական պատրաստության անհրաժեշտության մասին, աշխարհայացքի ընդլայնման մասին։ Ի վերջո զինվորը պետքա նաեւ բանը լինի, չէ, հոգեբանորեն ամուր լինի, որ նաեւ կարողանա չքնել, կարողանա հարաբերություն այնպես լինի, եթե զգա, որ չի կարում չքնի, գնա արթնացնի մեկին, ասի լսի, արի կես ժամով չեմ կարում, աչքս կպնում է։ Դա արդեն քրեական որ փոխօգնության է տրամաբանությունը, ոչ թե մեկուսացման։ Ես նկատի ունեմ վերնագրերը մեծ շատ դեպքերում եւ այդ առումով շնորհակալ եմ հարցի համար, որ հնարավորություն տվեցիք այս մանրամասները բացեմ։ Որտեղ համոզված եմ լրագրողների մի մասը գիտեն ես, բայց հանրության մեծամասնությունը չգիտի։ Պարոն Մակարյան, ձեր հարցը հնչեցրել եք, գործընկերները սպասում են։ Վարորդական իրավունքների մասով process-ը գնում է, այդտեղ մենակ մի խնդիր կա։ Նրանք, ովքեր վարորդական իրավունքից զրկվել են դատական ակտով, դատարանի օրինական ուժի դատարանի ակտը մտել ուժի մեջ, այդտեղ կառավարությունը չի կարող դատական ակտը վերազանցել։ Մնացածը ստանում են, ես արձագանքներ եմ ստանում, մարդիկ իրենց վարորդականները ստացել են, ովքեր չեն ստացել, ինչ որ սպეციფიկ դեպք կա, բայց իմ կռահմամբ մեծ մասը կապված է նրա հետ, որ իրանք ոչ թե բալերի նվազմամբ են ստացել, այլ բանի, այլ դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով, եւ այդ մարդիկ էլ այն ժամանակ, երբ որ մենք խոսում էինք, ասում են այո, որոշ կատեգորիաների մենք հասկանում ենք, որ չի լինի, հələ ուրիշ բան, ես իմ խոստումը ամբողջությամբ կատարված է եւ հիմա ընթացքի մեջ է։ Մի ամիս առաջ ենք, բայց դա չի նշանակում, որ բոլորը պետք է հետ ստանային, բացի նրանցից,
Եվ հա, ժամկետի խնդիրը կա, դա 2020-ից կարծեմ հետոյի մասին է։ Մենք 2013 թվին չենք անդրադառնում, մեկը զրկված ա եղել 2013 կամ 14 կամ 17 թվին, եւ չենք կարող ուղղակի դե յուրե դատարանի եւ դա մենք կառավարության որոշումներ ընդունելիս այդ մասին ասել ենք, ամեն ինչ պարզ է, ազնիվ ինչ որ խոստացել ենք արվում է։ Ոչ մի աշխատատեղ չի փակվել, հիմա նույն Արադ ցեմենտում ընդհատվել էր process-ը, հիմա շարունակվում է, հիմա նաև ժամանակավոր կառավարիչ կնշանակվի, բոլոր տեղերը, որտեղ անհրաժեշտություն կա որոշակի կասեցում, մի քանի օր ինչ որ մի ժամանակաշրջան կբացվեն, կաշխատեն։ Ես կներեք, ես այդքան մանրամասն չեմ տիրապետում նյութին, բայց ես կարող եմ վստահել, որ մեր նպատակը աշխատատեղեր փակելը չի։ Ի վերջո, ես հիշում եմ նաև, կներեք, մարզահամերգային համալիրում ասուլիս էի անում, նույն ձևի լրագրողները հարց են տալիս, բացում եք, էս թալանը հետ կբերեք, այն թալանը։ Ես նախընտրական շրջանում խոստացել եմ, չէ՞ մարդկանց, որ այդ թալանը հետ է բերվելու։ Հիմա հետ է բերվում։ Որովհետև 8-9 տարի հետո ինստիտուտներ են ձևավորվել պետական, ինստիտուտներ են ձևավորվել եւ process-ներ են գնացել, իմիջ այլոց, որ ասում են ընտրություններից հետո, այս բոլոր գործերը, որոնք քննվում են, դրանք ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված գործերը, բարույթները սկսվել են 2 տարի առաջ։ Եվ 2 տարի ոչ թե ձգձգվել է, ինքը համադրական դատարանի որոշում ա եղել այդ ընթացքում, իրավագիտական պրակտիկայի հաստատում ա եղել այդ ընթացքում, ոչ մի բան ոչ արագացվել է, ոչ էլ դանդաղացվել է կիրառման իմաստով։ Ես համաձայն եմ, ես ինքս էլ արտահայտվել եմ, որ ինստիտուտների ստեղծումը գուցե ավելի դանդաղ ա եղել, քան կարելի էր անել։